Մարգ հորևորդուն Սուրբ Հոգուն ամեն։ Երկի մեջ երկում էինք, եթե ուշադիր էինք երկում, այն մասին, որ դժվարությունների, դժբախտությունների ժամանակ կարողանանք Աստծուն փառք տալ։ Դժվար է դժվարությունների ժամանակ Աստծուն փառք տալ, բայց սա մեր դիրքի հետ կապված խնդիր է։ Օրինակ հիմա նայենք մեր երկիրը, որ նայում ենք, շատ դժվար վիճակներով անցնում, ժողովուրդը թողում գնում են երկիրը, որտեղ ապրիլ հնարավորություն չկա, արդարություն չկա, կոռուպցիա, և դուք ինձնից լավ գիտեք այդ մնացած բաները, և ժողովուրդը չկարողանալով իր ընտանիքը պահել, թողում գնում է, մենք էլ նեղվում ենք, տրտվում ենք, մենք էլ ենք այդ ժողովրդից, մենք լուսնի վրա չենք ապրում, Մարսի վրա չենք ապրում, մենք էլ այդ նույն նեղություններն ունենք, խնդիրներն ունենք, և կարծես թե այս տեսանկյունից նայելով կարծես փարտալու բան չկա, բայց միևնույն ժամանակ մենք կարող ենք նայել նաև մեկ ուրիշ տեսանկյունից, ոչ թե մենք մեզ խափենք, ասենք ամեն ինչ լավ է երկրում, այլ մենք կարող ենք տեսնել, ինչ հնարություններ է տվել այսօր մեզ Աստված, որտեղ ավելի վատ ժամանակներ են եղել մեր երկրում, երբ որ արգելել են Քրիստոսի ավետարանի քարոզելը, երբ որ ում ձեռքին Աստվածաշունչ են տեսել, նստացրել են, երբ որ հավատի համար մարդիկ բանտերն են նստել, սպանվել են և այլն, այս տեսանկյունից այսօր ազատությունը և Տեր Աստվածը, քանի այս ազատությունը տվել ամեզ, մենք կարող ենք օգտագործել նրա խոսքը ապրելու և քարոզելու համար, որովհետև Հիսուսը նայում է մարդկանց սրտերին և նրանց սրտերի համեմատ իշխանություններ է կարգում, ցանկացած իշխանություն նայում է այդ երկրի ժողովրդի սրտի համեմատ, ինչպես Սավողին կարգեց, որ իր սրտի համեմատ չէր, ապա ժողովուրդն էր պահանջում, ինչպես մնացած թագավորներին Իսրայելի, Աստված միշտ ժողովրդի ուզածը տալիս էր իրանց, որպեսզի տեսնեն, որ ժողովուրդը տեսնի, որ իր ուզածը լավ չի, Աստծո ուզածն է լավ։ Հիմա այսօր մենք կարող ենք փառք տալ այս բաների համար, ասելով փառք ես Տեր, որ այսօր մենք կարող ենք քո ավետարանների համար, ուրեմն հավաքվել այստեղ, լսել քո Սուրբ խոսքը, կարդալ, քարոզել, աղոթել, չէ՞։ Այսօր այս բաները հնարավոր է, մեր մեծահասակ եղբայրները, քույրերը այս հնարավորությունները չեն ունեցել կամ շատ սահմանափակ ա եղել, այսօր այս կողմից ազատություն է, սակայն մենք կենտրոնացնելով մեր հայացքը դժվարությունների վրա, դժվարանում ենք նաև ավետարանը ապրել, որտև անթատ դժգոհ ենք, անթատ տրտմում ենք և անթատ նեղված ենք, մինչդեռ Տեր Հիսուսը ասում է, որ մենք մեր հայացքը ուղենք իրա վրա, որպեսզի ինքն էլ կարողանա այս բոլոր հարցերը լուծի, թե մեր ներսի մեջ եղող, թե մեր դրսի մեջ եղող հարցերը, այսինքն եթե Տեր Աստվածը տեսնի, որ մեր ժողովրդի սիրտը փոխվել է, որը պետք է փոխվի միայն Սուրբ Հոգու այցելության միջոցով, որը պետք է փոխվի միայն Աստվածային այցելության միջոցով, Աստվածային արթնության միջոցով, որի պատգամաբերները մենք պիտի լինենք, երբ որ Աստված տեսնի, որ ժողովրդի սիրտը փոխվել է, ժողովրդը անարդարություն չի ուզում, ժողովրդը չի ուզում իր հարցերը լուծի անօրեն վիճակներով, ժողովրդը չի ուզում սենց սպխծությունների մեջ ապրի, այդ ժամանակ Աստծո համար շատ հեշտ է մի վարկյանում ամեն բան փոխել, ինքը ամենազոր Աստված է և իր համար դժվար կամ անհնարին ոչինչ չկա։ Ուրեմն այս առումով մենք կարող ենք փառք տալ Աստծուն և մեր հայացք ուղենք Հիսուսին և իր պատվիրանը կատարենք, իր հանձնարարականը կատարենք, որ ասում է քարոզեցեք աշխարհով մեկ Սուրբ Հոգու և մտարածեք բարի լուրը աշխարհով մեկ և այսպես բոլոր ազգերին աշակերտ դարձրեք։ Ահա Աստված մեզ այս հնարավորությունն է տվել և դրա համար մենք պիտի փառք տանք Աստծուն և գործենք իր դաշտի մեջ։ Երբ որ այսօր առավոտյան նայում էի մեր եկեղեցու առաջարկած նյութը, տեսա, որ եկեղեցին կարդում է Մաթեոսի ավետարանի 13-րդ գլխից սերմնացանի առակը, որ հիմա միասին կկարդանք և կաշխատենք տեսնել ինչը Տեր Աստված ուզում այսօր մեզ հետ խոսի։ Ուրեմն Մաթեոսի ավետարանի 13-րդ գլուխը պետք է կարդանք, մի փոքրիկ հատված, Մարգ հորևորդուն Սուրբ Հոգուն ամեն։ Նույն օրը Հիսուսը տնից դուրս գալով նստեց ծովափին, և շատ ժողովուրդ հավաքվեց նրա շուրջը, որի պատճառով նա նավակ մտավ և նստեց, իսկ ամբողջ բազմությունը կանգնել էր ծովափին, և շատ բաներ առակներով խոսեց նրանց հետ ասելով. ահա սերմնացանը ելավ սերմ ցանելու,
Եվ երբ ցանում էր, մի քանիսը ճանապարհի եզրին ընկան եւ թռչունները եկան ու կերան։ Մի քանիսն ընկան քարքարոտ տեղում, ուր շատ հող չկար, եւ շուտ աճեցին հողի խորություն չունենալու պատճառով։ Եվ երբ արևը դուրս եկավ, այրվեցին, եւ քանի որ արմատ չունեին, անմիջապես չորացան։ Եվ մի քանիսն ընկան փշերի մեջ, եւ փշերը աճեցին եւ խեղդեցին նրանց։ Բայց ուրիշներն ընկան լավ հողի մեջ, եւ պտուղ տվեցին, որը 100, որը 60, որը 30, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Մինչև առաջ անցնելը ուզում եմ ես հարցը նորից կարդամ, որ Հիսուսը տվեց լսող ժողովրդին, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Սա ի՞նչ հարց էր, որ Հիսուսը հաճախ տալիս էր, երբ որ առակները պատում էր կամ իր պատվիրանները տալիս էր, միշտ հարցնում էր, ով լսելու ականջ ունի, թող լսի, միշտ ասում էր այս նախադասությունը։ Մենք մի քանի օր առաջ Մարաշում նորից Մաթեոսի ավետարանից էինք կարդում, և ես ամեն անգամ այս ավետարանը կարդալուց մեր սիրելի քույրերին և եղբայրներին ասում եմ մի բան, որ հիմա ձեզ էլ կասեմ, ուշադիր եղեք, ինչ եմ ասելու։ Մենք բաներ գիտենք, քանի որ մանավանդ հին հավատացյալներս, քանի որ կարդացել ենք, քարոզ ենք լսել, գիրք ենք կարդացել, մենք ինչ-որ հաստատուն բաներ գիտենք, և երբ որ մենք կարդում ենք ավետարանը, այս սերնացանի առակը երևի ահագին կարդացել ենք, չեն լսել ենք, մենք արդեն գիտենք ինչ պետք է ասվի, որը ինչ է նշանակում, և մենք չենք կարողանում Աստծո խոսքը կարդալ։ Մենք կարդում ենք մեր մտքերը, այս նախադասությունները կարդալով մեր մտքերն ենք կարդում իրականության մեջ։ Երեկ մեր տունը երիտասարդներ էին հավաքվել, և բանը, այդ նույն բանը իրանց էի ասում, ասում եմ, երբ որ դուք մոտենում եք Աստվածաշնչին, մոտեցեք որպես մի մարդ, որ առաջին անգամ է բացել գիրքը, որպես մի երեխա։ Հիսուս ասում է, եթե երեխայի նման չլինեք, չէ՞, ու այսինքն բան չիմացող, առաջին անգամ բացել ենք Աստծո խոսքը, որպեսզի կարդանք, տեսնենք ինչ ա գրված Աստծո խոսքում։ Որտեղ որ մենք դեռ չենք մոտենում, մենք արդեն գիտենք ինչ ա գրված Աստծո խոսքում։ Մենք պետք է մոռանանք, մի քիչ ծայրահեղ բան եմ ասում, բայց դուք ծայրահեղ մի եղեք, միտքը հասկացեք, ծայրահեղ եմ ասում, որ ավելի միտքը հասկանալի լինի։ Մենք պետք է մոռանանք մեր դավանաբանությունը, մեր վարդապետությունը, ինչ որ գիտենք, երեխայի նման սկսենք կարդալ։ Պետք է մոռանանք կարդալու ժամանակ, ոչ թե կյանքում։ Կյանքում երբ որ ապրում ենք, եւ այդ խոսքը ապրում ենք, այո, մեր վարդապետությունը, մեր դավանությունը, դավանաբանությունը մեզ օգնում է։ Բայց երբ որ գալիս ենք կարդալու, մենք պետք է պատրաստ լինենք Աստծուց ստանալու այն խոսքը, որը ինքը տալիս է մեզ։ Սա շատ կարևոր է։ Դուք փորձեք այսպես կարդալ, կտեսնեք, որ չեք կարողանում կարդալ։ Փորձած բանը 100 անգամ։ Մարդը կարդում է, ինչ որ գիտի, ոչ թե կարդում է, ինչ որ գրված է այստեղ։ Եվ երեկ այդ օրինակը բերեցի մեր երիտասարդներին, անառակ որդու պատմությունը հիշում եք, որ գալիս է հորմոտ, և հայրը ինչ է հրամայում, երբ որ որդուն տեսնում է, երբ որ արդեն խոսում է որդին, և հայրը հրաման է արձակում, ինչ է հրամայում, հիշում եք։ Բարձր չեմ լսում։ Հարցրիք նրան մատանին։ Այո, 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 մեր երեխեք ասին հանեք պատմությանը, չէ, և նորը հարցրեք, հա՞։ Տենց ա գրած, գնացեք տունը կարդացեք ինչ ա գրած, պատմության հանել չկա գրած, չկա տենց բան գրած, չկա տենց բան գրած, չեք հավատում, գնացեք տունը կարդացեք անառակ ուտ, գրած չի հանեք շորերը, գրած այդ շորերը բերեք հակցրեք, հանելու մասին խոսք չկա, այո, մենք քարոզ ենք կարդում, ոչ թե գիրքը, ինչ ենք մենք տենց կարդում, որտեղ տենց ենք լսել, երկ ունենք, ես չեմ ասում, այդ տենց բան չի եղել, բնականաբար շորերը պետք է հանեին, որ հակցնեին, պարզ է, բայց այդպես գրած չի, ես ասացես, որ մենք կարդում ենք մեր իմացածը, ոչ թե ինչ-որ գրածը, և մենք այդպես էլ գիտենք, շատ բաներ Աստվածաշնչում, որ գրած չի, մենք տենց ենք կարդում, ես էլ ասում եմ, միգուցե մեր կա եղել այդ տղեն, աղտոտ շոր էլ չի ունեցել վրեն, միգուցե մեր կա եկել, չէ, չենք իմանում, ինչ համաձայն չէ շողի կույր, տես գրած չի, բացի կարդա, գնատունը բացի կարդա, միտեղ երկու տեղ չկա, Լուկասի ավետարանում է գրած, բացի կարդա անառակ որդու, երբ որ կգտնես հանեք աղտոտ շորերը, բեր այստեղ կանգնի բոլորի առջև մեղակը գա, ասում եմ գրած չի, չես հավատում, բացեմ ես կարդամ, գնացեք տունը կարդացեք, հիմա ինչ եք վիճում իմ հետ, դուք վիճում եք, որտեղ դուք ինչ-որ բաներ գիտեք, այս սա է, որ խանգարում է, լսելու ականջ չունենալը, լավ էր, որ սենց խոսացինք, սա է լսելու ականջ չունենալը, մենք ամեն բան գիտենք, մենք չենք կարողանում լսենք նորություն, մենք արդեն գիտենք, որ տենց է, վերջ։ Եվ երբ որ Ուկրաինայում բապտիստական մի հատ եկեղեցում բան էի քարոզում, մի հատ տիկին եկավ, ինձ տատիկ էր,
ջղայնացավ, ասեց, «Էս մասը սենց բաներ պետք է ասեր, ինչի՞ չասեցիր»։ Ինքը այդ մասը տենց է, տենց գիտի, վեր, 50 տարի նույն բանն է լսել։ Եվ ինքը գիտի, այդ մասը տենց պետք է ասվի։ Նոր բան չի կարողանում լսի։ Եվ բոլորս ենք տենց, ես էլ եմ տենց, չիմանաք, տես, դեռ կանգնել եմ, ես բան եմ, դուք էլ աշակերտ եք, ես էլ ձեր դասատուն եմ։ Նույնն էլ ես եմ, ես ին վրայից գիտեմ, դրամա եմ սենց ասում։ Ինձ էլ են սովորացրել այս բաները, որ ուշադիր եղի, կարդա տես ինչ ա գրած Աստծո խոսքի մեջ ի վերջո։ Եթե մենք կարողանանք Աստծո խոսքը ընթերցել, Աստված հրաշքներ եւ նորանոր բաներ կբացի մեր համար։ Դրա համար Հիսուս ասում է, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Այո, ասում է, ինչ էինք կարդում։ Կարդում էինք, ուրեմն, այն հատվածը, որ Հիսուսը շաբաթ օրը բժշկություն արեց, աշակերտները ծորենն էին ուտում, բան, եւ փարիսեցիները հարցակվել էին վրեն։ Հիսուսը ցույց էր տալ իր հրաշքները, պատմում էր իրանց Աստծո խոսքը, փարիսեցիները լսելու ականջ չունեին, իրանք ինչ-որ բաներ գիտեին, որ ենթադրենք, որ շաբաթ օրը աշխատել չի կարելի, վերջ։ Ու էլ չեն կարողանում ոչ մի բան դրանից ավել լսել։ Հիսուսը իրանց պատմում է, ձեր եշը ընկնում է, ձեր ոչխարը գնում, անում եք բան, հնարավոր չի։ Իրանք գիտեն, որ սենց է, ուրեմն սխալը, եւ Աստծու որդուն չընդունեցին, որովհետեւ լսելու ականջ չունեին։ Խարացած, պատրաստի իրանք բաներ ունեին, վարդապետություն ունեին, որ Աստվածային վարդապետությունը չկարողացան ընկալել։ Դրա համար աշակերտները հարց են տալիս նրան 10-րդ տունը, եւ աշակերտները եկան եւ ասացին նրանց. «Ինչու ես նրանց այդ առակներով խոսում»։ Նա պատասխանեց եւ ասաց նրանց. «Քանի որ ձեզ տրված է երկնքի թագավորության խորհուրդներն իմանալը, բայց նրանց չի տրված»։ Որովհետեւ ով որ ունի, պիտի տրվի նրան, եւ ավելի առատությամբ պիտի ունենա, իսկ ով որ չունի, նրանից նույնիսկ ունեցածը պիտի վերցվի»։ Ինչու է առակներով Հիսուսը խոսում։ Որպեսզի ով որ հավատ ունի Հիսուսի նկատմամբ, ով որ կարիք ունի, ծարավ ունի Աստվածային խոսքի, գնա հարցնի, ասես առակդ ի՞նչ է նշանակում։ Իսկ ու վեճը չի, ու պետք է չի, ոչ էլ գնում է։ Հասկանալի է, եւ այդ իր իմացածն էր, որ ինքը ինչ-որ բան գիտեր, դա էլ պիտի վերցվի իրանից։ Հետի ուրիշ թարգմանությունը։ Այո, նախկին պատմությանը այդ տղայի այդ նոր շորնն է, որ պիտի բերեն հակցնեն։ Այո, այո։ Նախկին պատմությանը այն պատմությանն է, որ պիտի բերեին հակցնեին։ Դրա վրա էլ երկու բան կա, որ ասեցիր, ասեմ, լավ։ Դրա վրա էլ երկու բան կա։ Մեկնիշները ասում են, որ այո, մեկնիշները ասում են, որ դու ոնց որ այդ Ադամի պատմությանը, որ հանվել էր, դա նախկինն էր, նույն ձևի Աստված բան հակցրեց այդ նախկինը։ Այո, այսինքն նորը չէր։ Ոմանք էլ ասում են, որ երբ որ գալիս ես տուն, քո շոհերը հանում ես, քո հին շոհերն ես ակնում, որը տնային է, չէ՞։ Ասում են նաև այդ տնային շոհերը, էլի, ոնց որ ինքը այդ տնային շոհերը ակավ բանը, այո։ Ոմանք էլ ասում են, շքեղ նոր պատմությաններ, որ հայրը պատրաստել էր, դրա համար էին ասում նախկին պատմության։ Ուրեմն, ասես մեկնություններ կա, լիքը կա, ես 3-4 հատ ասեցի, բայց ամենալավը առաջին։ Այո, առաջին նախկին պատմությանը ասես մեկնություններ կա, տարբեր բաներ կա, սա էական չի։ Էականը այս պատմության մեջ է, սա էական չի։ Էականը այն էր, որ Աստված մեր մեղավոր բանը մեր մեջից հանում է եւ նոր նահացում, սա էական։ Այս առակի իմաստը սա է, եթե մեղա են գալի ապաշխարում են։ Ես այս փոքրիկ օրինակը բերեցի, ուղղակի որ ուշադիր կարդանք, ոչ թե սրա վրա խորանանք երկու ժամ խոսանք։ Հասկանալի է։ Այո, այո, այո։ Ուրեմն ինչ էի ասում։ Եվ եթե մենք հետաքրքրում է Աստծո խոսքը, եթե մենք դժվարանում ենք հասկանալ, գնում ենք Հիսուսին եւ հարցնում ենք. Տեր Աստված, ես ինչ ես ասում, ես ինչ այս առակը նշանակում։ Եվ ինքը սկսում է բացատրել, ինչպես բացատրեց ուրեմն աշակերտներին։ Տեսեք, դրա համար եմ նրանց այդ առակներով խոսում, որովհետև տեսնելով չեն տեսնում եւ լսելով չեն լսում, ոչ էլ հասկանում են։ Եվ նրանց վրա կատարվում է Եսայու մարգարեությունը, որ ասում է. «Լսելով կլսեք ու չեք հասկանա, եւ տեսնելով կտեսնեք ու չեք ըմբռնի, քանի որ այս ժողովրդի սիրտը թանձրացել է եւ իրենց ականջները ծանրացել են»։ Ովքեր էին այս ժողովուրդը։ Հրեա ժողովուրդը, հավատացյալ ժողովուրդը, որոնց Աստված նախապատրաստել էր մի բանի համար, օրենքներ տվե, չէ՞, պատվիրաններ տվե, որ մաքրվեն, նախապատրաստվեն, մի համայնք ստեղծեն, որտեղ պետքա ծնվեր Հիսուսը, Մեսիան, աշխարհի Փրկիչը, չէ՞։ Հիսուսը ծնվեց, աշխարհի Փրկիչը եկավ, բայց իրանք այդ նախապատրաստությունը անիմաստ անցավ, եւ այդ նույն
տեղում, որ ասեցի այդ պատմության մեջ, որ կարդում էինք Մատթեոսի ավետարանը, Հիսուս այդ նույն բանն իրանց բացատրում, ասում է, երբ որ դևերից ազատվում է մեկը, այդ դևից մի դևը գնում է, և գնում ֆրֆրում է, գալիս է տեսնում է հարդարված է տեղը, ոչինչ չկա, բան, գնում իրանից ավելի կատաղի 7 դևա վերցնում, գալիս են, և սրա վերջը ավելի վատ է լինում, և ասում այս ազգի վերջը տենց է լինելու. Այսինքն իրենք հարդարված, պատրաստված էին Հիսուսին ընդունելու, բայց դատարկ էր, չընդունեցին, դրա համար իրենց վերջը ավելի վատ եղավ. Այսինքն այս նախապատրաստությունը, այս ամեն բան Աստծո պատվիրանը, օրենքը, որ Աստված տալիս է մեզ, մի նպատակ ունի, որ մենք մաքրվենք, սրբվենք և ուրեմն ընդունենք Հիսուսին։ Հիմա կկարդանք, կշարունակենք, կտեսնենք որ տենց է։ Քանի որ այս ժողովրդի սիրտը թանձրացել է և իրենց ականջները ծանրացել են, իրենց աչքերը փակեցին, որ չլինի թե աչքերով տեսնեն, ականջներով լսեն և սրտով հասկանան ու ապաշխարեն, և ես իրենց բժշկեմ։ Բայց երանի ձեր աչքերին, որ տեսնում են, երանի ձեր ականջներին, որ լսում են, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ շատ մարգարեներ և արդարներ փափագեցին տեսնել ձեր տեսածները, բայց չտեսան, և լսել այն բաները, որ դուք լսեցիք, բայց չլսեցին։ Շատ արդարներ, շատ մարգարեներ ուզում էին տեսնեին Մեսիային, Մեսիայի խոսքերը, այդ կյանք տվող խոսքերը չտեսան, միայն հեռվից տեսան, այսպես, բայց իրենք, այդ աշակերտները, որ հավաքվել էին այդտեղ, ուրեմն երանի է տալիս Հիսուսը, որովհետև անձամբ տեսնում և անձամբ լսում էին։ Եվ այս կանից հետո Հիսուսը շարունակում է խոսքը ասելով, ուրեմն լսեք սերմնացանի առակը, քանի որ պատրաստ էին լսելու, սրտները չէին ծանրացել, չէին քարացել, ականջները չէին փակել, սկսում է առակը մեկնել։ Եթե մեկը լսում է թագավորության խոսքը և չի հասկանում, չարը գալիս է և հափշտակում է նրա սրտի մեջ սերմանվածը, սա այն է, որ ճանապարհի եզրին սերմանվեց։ Ուզում եմ մտներում հաշվենք, քանի տեսակի ուրեմն բան է ասում Հիսուսը։ Առաջինը սա էր, ուրեմն, որ ճանապարհի եզրին էր սերմանվել, և այս մարդը կամ այս մարդիկ, որոնք լսում էին և ուշադրություն չէին դարձնում, անուշադիր էին, չէին հասկանում, չէին էլ ուզում հասկանալ, Սատանան գալիս էր և այս խոսքը տանում էր, այսինքն մոռացության էր մատնում և իրանց հետաքրքիր չէր։ Սա առաջին տեսակն էր, չէ՞, հողի։ Երկրորդը, իսկ քարքարոտ տեղում ծանվածը նա է, որ լսում է խոսքը և ուրախությամբ ընդունում այն, բայց իր մեջ արմատ չունենալու պատճառով ժամանակավոր է, և երբ նեղություն կամ հալածանք է ծագում խոսքի պատճառով, իսկուն գայթակղվում է։ Երկրորդ տեսակի հողը քարքարոտ քիչ հողն էր, որ խոսքը ընկնում էր, լսում էր, ուրախանում էր, մի քիչ աճում էր, բայց երբ որ նեղություն հալածանք էր լինում, ուրեմն չորանում էր, գայթակղվում էր և խոսքը պտուղ չէր տալի։ Երրորդ տեսակը սա է, փշերի մեջ ցանվածը նա է, որ լսում է խոսքը, բայց աշխարհի հոգսերն ու հարստության խապկանքը խեղդում են խոսքը և նա անպտուղ է դառնում։ Ուզում եմ այստեղ նայենք, որ չի գրած աշխարհի հարստությունը, այլ գրած աշխարհի հարստության խապկանքը, որովհետև իրականության մեջ խապուսի կա, աշխարհը հարստություն չի կարա մարդուն տալ, խապուսիկ մի բան է, որտեղ ժամանակավոր և անցողիկ մի բան է, և խապնվում են մարդիկ ես բանից, իրանց հարստությունից ասենք խապնվում են, և ձախսա խապկանքը, իրական հարստությունը Հիսուսն է տալու մեզ, երբ որ մենք Աստծո ողորմությունով մտնենք երկինք։ Հարստության խեղդում են խոսքը, և այս խապկանքը, այս սուտը խեղդում է մեր մեջ խոսքը, և նա անպտուղ է դառնում, նորից պտուղ չկա։ Սա երրորդն էր, չէ՞ կարծեմ։ Եվ չորրորդը կարդանք, իսկ լավ հողի մեջ ծանվածը նա է, որ լսում է խոսքը և հասկանում այն ու պտուղ է տալիս, որը 100, որը 60, որը 30։ Տեսնում ենք 4 տեսակի հող, չէ, որ և այս հողը Հիսուսը նմանեցնում է մեր սրտերի հետ, ասես, չէ, սրտերը թանձրացած են, չեն կարում լսեն, չեն կարում ընկալեն, և ինչ է նշանակում սա, քանի որ 4-րդ տեսակն էլ բաժանվում է մի քանի տեսակի, 3 տեսակի պտուղ աբերում, չէ, 4-րդ տեսակի հողը, որը 100, որը 30, որը 60, այսինքն մեզանից է կախված, մեր սիրտը ինչքան ենք նախապատրաստում, ինչ տեսակի հող ենք նախապատրաստում, որպեսզի այդ ինչ տեսակի պտուղ տա։ Տեսեք, ծորենը նույնն է, կամ ծորեն չէ, սերմը նույնն է, նեշ չի, որ իմ սրտի մեջ վատ սերմ ընկավ, քո սրտի մեջ լավ սերմ ընկավ, դու պտուղ տվեցիր, ես ոչ, նույն սերմն է, նույն Աստծո խոսքն է, սերմը տարբերություն չունի, բայց կախված է, թե մեր սրտերում ինչքան պտուղ կտա, թե մենք ինչպես ենք նախապատրաստել մեր սրտերը, մաքրել ենք արդյոք այդ քարերը, հանել ենք արդյոք այդ փշերը, տատասները, այսինքն մենք մեր մեղքերը,
մեր հանցանքները մաքրում ենք արդյոք, այն բոլոր խոչընդոտները, որոնք խանգարում են Աստծո խոսքի աճելուն, արդյոք հանում ենք մեր սրտից, մեր նախանձները, մեր հպարտությունները, մեր չարությունները, որոնք մեր սրտի մեջ արմատ են տվել, արդյոք մենք կարողանում ենք մաքրվել սրանից։ Ինչքան մաքրվենք, այնքան Աստծո խոսքը շատ պտուղ կտա, ինչքան չմաքրվենք, այնքան քիչ է պտուղ տալու։ Ուրեմն, եթե մենք մեզ համարում ենք չորրորդ տեսակի, մեր սիրտը համարում ենք չորրորդ տեսակի հող, այսինքն պատրաստ Աստծո խոսքը ընդունելու, ուրեմն ամեն մեկս նայենք, ինչքան է մաքուր մեր սիրտը եւ ինչքան է կեղտոտ։ Եվ ըստ այդմ պտուղները կլինեն կամ 30, կամ 60, կամ 100-ապատիկ։ Այսօր Տեր Աստվածը մեզ, Հիսուս Քրիստոսը իր բերանով մեզ ասում է, որ մենք մաքրենք մեր սրտերը ամեն տեսակի չարությունից, ամեն տեսակի ուրեմն բաներից, որ խանգարում են Աստծո այդ խոսքի աճելուն, ամեն տեսակի ուրեմն խոչընդոտներից մենք պիտի ազատագրվենք եւ կարողանանք մեր սիրտը նախապատրաստել, որպեսզի այս խոսքը, որ անգնում է մեր սրտի մեջ, պտուղ տա։ Լսել էինք 100 անգամ այս առակը, 100 անգամ էլ կլսենք մինչեւ մեր ուրեմն այս աշխարհից դուրս գալը, բայց կարող ենք փարիսեցիներին նմանվել, լսենք, բայց չլսենք, տեսնենք, բայց չտեսնենք։ Աստված ուզում է, որ մենք ամեն անգամ այս սերմը, որ ընկնում է մեր մեջ, եթե առաջին անգամ 30-ն է պտուղ տվել, երկրորդ անգամ գոնե 60 տա, եթե մի անգամ 60-ն է տվել, երրորդ անգամ գոնե 100 տա։ Եվ այսպես Աստված ուզում է, որ մենք աճենք ու աճենք, եւ թե աշխարհի հարստությունների խափեությունները, թե նեղությունները, թե դժվարությունները, թե ոչ մի բան մեզ չխանգարի, այս բոլոր բաները մենք հեռացնենք մեզանից։ Ինչպես խոսքի սկզբում ասեցի, մենք դժվարություն ունենք, նեղություն ունենք, հա, խնդիրներ ունենք, բոլորս ունենք, բայց թող սա չխանգարի, որպեսզի Աստծո խոսքը մեր մեջ աճի եւ պտուղ տա, որովհետեւ սա է մնայուն, սա է, որ Հիսուսը ուզում է, որ մեզանից պտուղ քաղի, եւ այս բոլոր բաները, այս բոլոր մեր սրտի մաքրությունը մենք կարող ենք կատարել հավատի միջոցով։ Մենք ամեն առավոտ, որ արթնանում ենք եւ սկսում ենք աղոթք անել, մենք պետք է աղոթենք եւ ասենք, Տեր Աստված, մինչեւ այս ինչ որ ապրել եմ, այդ մարդը թող մեռնի իմ մեջ, թող նոր մարդ սկսվի իմ մեջ ապրել, նոր հոգի, ասում է, նոր հոգի, նոր հոգի իմ մեջ, չէ՞, նոր սիրտ տուր ինձի։ Մենք պետք է ամեն օր աղոթենք, իշքան էլ սուրբ կյանք ապրած լինենք մինչեւ այդ, մենք պետք է համարենք, որ սա հին մարդն է, հին մի պիղծ վիճակա, որ պետք է մենք մաքրվենք եւ նոր հոգիով լցվենք։ Ամեն օր հավատացեք, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, եթե մենք ամեն օր նորոգվենք եւ նոր մարդ մեր մեջ ծնվի, հինը այսպես մեռնի, ամեն օր մենք մեր պտուղները կշատանան, եւ արդեն Պողոս առաքյալի նման կասենք, ոչ թե ապրում եմ ես, այլ Քրիստոս է իմ մեջ։ Մենք կարող ենք իրոք այս Քրիստոսի լիությունը, Քրիստոսի պատկերի նմանությունը մեր մեջ զարգացնենք, ամեն օր պետք է բանանենք, եւ պարկելուց առաջ, Բանկովին մտնելուց առաջ կարող ենք խնդրել Աստծուն, աղաչել, որ մեր մեղքերը ների, մեր այդօրվա հանցանքները ների, անկեղծ ծրտով լացելով Աստծո առաջ, որպեսզի ինքը մեզ ների եւ մեր հանցանքները ջնջի։ Այսինքն մեր սիրտը, մեր հողը, այսպես ասած, կփխրանա, կփխրանա, եւ ամեն օր Աստծո խոսքը մեր մեջ ուրեմն պտուղ կտա։ Եվ երբ որ Հիսուսը գա, պտուղը փնտրելու, ինչպես այդ թզենին, հիշում եք, չէ՞, թզենին աճել էր, լավ տերևներ էր տվել, ընտիր ծառ էր, բայց պտուղ չուներ։ Եվ Հիսուսը, երբ որ գա մեզանից պտուղ ապնդրելու, ոչ թե նայելու է մենք Աստծո խոսքը շատ ենք կարդացել, շատ ենք աղոթքարել, նայելու է մենք արդյոք շատ բան գիտենք, թե չէ, մենք պտի Աստված պտի նայի, մենք արդյոք պտուղ տվել ենք, իսկ պտուղը Սուրբ Հոգու պտուղնա, որ կարող ենք բացել եւ կարդալ, մի քանի բան հիմա հիշողությունով կհիշեմ, միասին կհիշենք, սա խնդրությունն է, ուրախությունը, սերը, խաղաղությունը, չէ, երկայնամտությունը, հավատը եւ այսպես այս բաները, որոնց դեմ ասում է դատաստան չկա, ժուշկալությունը, շնորհակալություն։ Եվ Սուրբ Հոգու պտուղները սրանք են, մենք պետք է նայենք, արդյոք մենք համբերություն ունենք, արդյոք մենք հավատ ունենք, արդյոք մենք սեր ունենք, արդյոք մենք ժուշկալություն ունենք, որը չափավորություն է նշանակում, արդյոք մենք այս բաները ունենք, եթե չունենք կամ իշքան ունենք, նոր կիմանանք մենք ինչպիսի հավատացյալներ ենք։ Իսկ եթե ես ամբողջ Աստվածաշունչը ենթադրենք, թե անգիր իմանամ, բայց բոլորին ատեմ, ես հոգու պտուղը չունեմ, եթե ես Աստվածաշունչը անգիր իմանամ, բոլոր մեկնությունները Հովանես ոսկե բերանի կարդացած, կամ ստեղ պատմեմ, Սաղաթ ասեք, վայ, մալադեց, էշիշ լավ բաներ ասես, բայց նախանձ լինեմ, ես պտուղ չունեմ, այո, եւ ես խաղաղություն չունենամ իմ սրտի մեջ, ուրախություն չունենամ, ես պտուղ չունեմ։ Ուրեմն նայենք, տեսնենք ինչ է մեր պտուղը, ամեն մեկս գիտենք
ինչ է մեր պատուգը եւ մենք կարող ենք ուրեմն սանով հասկանալ ինչ մակարդակի վրա ենք մենք ուրեմն Աստծո ուզած Աստծո ես տված պատվիրանի Աստծո տված ոնց ասեմ այդ մակարդակի ինչ մակարդակի վրա ենք մենք հասել եւ կարող ենք ավելի առաջանալ մեղակալով ինքներս մեզ չխափենք մենք մեզ արդարի տեղ չդնենք հապա տեսնենք որ իրոք մենք շատ մեղավոր ենք իրոք ուրեմն կարիք ունենք մաքրման իրոք կարիք ունենք այդ քարերը այդ տատասկը փուշը հեռացնելու տատասկը փուշն էլ հիշում եք չէ որ անեցքի արդյունք էր որ Աստված անիծեց ուրեմն սրանք այդ մեն մեղքերն են որ մեր մեջ ուրեմն բան են հայրերը ասում են որ սա էլ ասեմ եւ վերջացնենք հայրերը ասում են որ ցանկացած մարդ ցանկացած մարդու բնական վիճակը բարի լինելն է որտեղ Աստված որ արարեց բնական ամեն բան բարի էր եւ մարդուն էլ չէ իր անմահությունով եւ պատկերով ստեղծեք պատկերացրեք Աստծո նմանությունը եւ պատկերը բարի է չէ կատարելություն է եւ ցանկացած մարդ բարի է իր էությունով իր ներսով բայց այդ մեղքը որ գործվեց այդ մեղքը սկսեց կամած չարացնել ավիրել այո ախտոտել այդ տատասկը փուշը բուսնել եւ այլն հիմա մեզ հորդորում են մեր եկեղեցու հայրերը որ մենք այդ փուշը տատասկը քարը հանենք որպեսզի վերադառնանք այդ մեր բարի այդ Քրիստոսի նմանությունով պատկերով ստեղծված մեր հոգին որ վերականգնանա վերականգնվի Աստված ամեն բան տվել է սրա համար Աստված տվել է Քրիստոսի արյունը չէ որը սրբում է մեզ ամեն մեղքից Աստված տվել է իր սուրբ խոսքը որ մենք կարող ենք կարդալ եւ ուրեմն մաքրվել Աստված տվել է եկեղեցու պատարակը սուրբ հաղորդությունը որ մենք նորից Քրիստոսին ընդունում ենք մեր մեջ եւ այսպես Քրիստոսի արյունը սկսում է մեր երակների մեջ հոսել Աստված ամեն բան տվել է մեզ եւ բնական է մեր համար բարի լինել բնական է մեր համար քրիստոնյա լինել Տերտուգյանոսը ասում է որ այդ հայրերից մեկը եկեղեցու ասում է բոլոր մարդկանց հոգին իծանե քրիստոնյա է այսինքն մեր հոգին պահանջում է այնպեսի Աստված այնպես է դրել որ քրիստոնեական այդ ճշմարտությունները բոլորս ընկալում ենք բայց մենք պետք է ուրեմն այդ մեր մեղքերից եկած մեր մեղքերի պատճառով ստացած այս բոլոր բաներից ազատագրվենք սա բնական չի մեր համար եւ Աստված դատելու է հենց սրա համար որ մենք սիրո դեմ Աստծո սիրո դեմ մեղքեր են գործել անբնական բաներ են արել նախանձը հպարտությունը չարությունը ատելությունը սրանք բնական չեն մեր համար սրանք անբնական բաներ են Աստված չի դրել այս բաները մեր մեջ մենք մեր կամքով մեղք են գործում եւ այս բաները անում ենք Աստված դատելու է այս բաները ինչպես հայրերը ասում են սիրո դեմ գործած մեղքերը սա է սիրո դեմ գործած մեղքերը որ ես ասեցի 7 մեղքերը որ Աստված տալիս է 7 մահացու մեղքերը որ մեր եկեղեցին դրել է եւ մնացած մեղքերը որ գիտենք դեւ ամեն օր գործում ենք ուրեմն եթե մենք ազատագրվենք եթե մենք այս բաներից հրաժարվենք մեր բնական վիճակը կգա մենք բնական այսպես բնականից անխարդախ այսպես կաթին կձգտենք ինչպես ասում է Պողոս Առաքյալը եւ կաճենք օրեոր շնորը շնորի վրա եւ կնմանվենք Քրիստոսի հասակին եւ ես ասում եմ սա ֆանտաստիկա չի սա հեքիաթ չի սա Աստծո ճշմարտությունն է եւ Աստված է տալիս այս բանը մեզան եթե մենք հավատանք սրան որ ես ասելով ինչ եմ ասում քեզ եմ ասում որ ես կարող եմ այսպես աճել Աստված տալու է այդ զորությունը որպեսի աճես եւ երբ որ աճես քո կողքինների մեջ կլինես աղ ու լույս եւ մեր երկրի մեջ են մեր եկեղեցին մեր եղբայրակցությունը այսպես կլուսավորի ամբողջ երկիրը կլուսավորի ամբողջ աշխարհը մի մտածեք թե սա դժվար բան է 12 հոգի չէին առաքյալները 12 հոգի ինչ է 12 հետո 70 ու լավ 100 հոգի 100 հոգով ուրեմն ամբողջ աշխարհը լուսավորեցին նույնիսկ 100 հոգի ենք ասում բայց Պողոս Առաքյալը մենակով կարելի ասել ամբողջ հռոմեական կայսրությունը լուսավորեց մենակով մի քանի աշակերտների հետ իրա այսինքն սա նայեր որ նա իրոք իր ամբողջ իր ներսը մաքրել էր սրբել էր փարիսեցի լինելով ամեն բան աղբեր համար ինչ որ ինքը նախորդ գիտեր Աստոքոս կանգիր գիտեր ասում էր ամեն բան աղբ համարեցի Քրիստոսի գիտությունը իմանալու համար Քրիստոսին շահելու համար եթե մենք էլ այսպես Քրիստոս կարողանանք ընկալել Աստծուն կարողանանք Քրիստոսի աճ ունենալ մեր մեջ հավատացնում ձեզ սիրելիներս մենք էլ կարող ենք այս բաները անել եւ Աստված էլ նայելով մեր սրտերին կօգնի մեզ օգտագործի մեզ եթե քեզ չի օգտագործում քո կողքինին կօգտագործի դու իր համար աղոթք կանես ոչինչ այսպես էլ է լինում ես աղոթք եի անում մեր մարաշի համար որպեսզի Աստված այցելություն անի բայց իմ միջոցով չեղավ
Ուրիշ մարդիկ աստվածանես, բայց ես աղոթում էի անընդհատ։ Ուրիշ մարդկանց միջոցով էս բան եղավ։ Նույնիսկ իմ երեխաները ուրիշների միջոցով ապաշխարեցին։ Դե փառք Աստծո լավ չի։ Լավ է։ Ես աղոթք եմ արել, Աստված իմ աղոթքին տենց է պատասխանել։ Ես որ ասեմ, չէ, նախանձեմ, ես պետք է խարոզեմ մենակ, ես պետք է խոսամ, բայց ոչ մի բան չի լինի։ Համ ես դժոխ կգնամ, համ այդքան մարդիկ։ Բայց մենք պետք է կարողանանք այո տեսնել, թե Աստված ոնց է աշխատում եւ ուրախանանք եւ փառք տանք Աստծուն։ Եվ այսպես են ապրել առաջի քրիստոնյաները, մեկը մեկին օգնելով, մեկը մեկին ձեռք տալով, ձեռնատու լինելով, սրա համար աճել է։ Իսկ այսօր մենք ցավոք սրտի նախանձում ենք, ասում ենք, եթե ես չկասեմ, չխարոզեցի, ինքը իրավունք ունի խոսա, ինքը բան, ինչի առանց ինձ ասելու էս բանը արեցին, բան, դրա համար այսպես ուրեմն Աստծո խոսքը կրկվում եւ չի կարողանում պատուխ տալ։ Լավ, ուրեմն այս բաները, որ ասացի, ինձանից լավ գիտեք, բայց լավ էր, որ այսօր խոսեցինք այս բաների համար, ուրեմն գնում ենք տուն ու շատ կարդում ենք Աստծո խոսքը, մոռանալով ամեն ինչ, տեսնենք, թե Աստված մեզ ինչ է ասում, չէ՞։ Այո, եւ տեսնենք, երբ որ Աստված մեզ ասում է, եւ երբ որ ասեց սպրծավ, սկսում ենք համեմատել, արդյոք սա մեր իմացածի հետ հակասության, ամբողջ Աստվածաշնչ հետ հակասության հետ է, թե չէ։ Եթե հակասության հետ է, ուրեմն պետք է զգուշանանք, սա Աստծո խոսքը չի։ Բայց եթե ամբողջ Աստվածաշնչ հետ եւ մեր վարդապետությունը, եկեղեցու դավանությունը, որ գիտենք եւ սա համապատասխանում է սրան, ուրեմն հաստատ սա Աստուծո եւ կարող ենք օգտագործել մի րոպե։ Կարող ենք օգտագործել այս խոսքը, որպեսզի պատուխ տանք մեկի տեղ 30, 60 եւ 100 ապատիկ, ամեն։ Ասա, մայրիկ,